Նախապատրաստի Մհեշ Արգելցյանը։ Արգելի խորհրդարան, բարեփոխումների քողի տակ սեփական իշխանության վերարտադրության ծրագիրը իրականացնող վարչախումբը, կերծելով սահմանադրական հանրաքվեն, ձեռնամուխ է եղել նոր ընտրական օրենսգրքի ընդունմանը։ Ներկայացված ընտրական օրենսգրքի նախագծին ծանոթանալուց հետո ակնհայտ է դառնում, որ այն մշակվել է իշխող քաղաքական ուժի վերարտադրության համար առավելագույնս նպաստավոր պայմաններ ստեղծելու նպատակով։ Նախագիծը լուրջ լրամշակման կարիք ունի։ Նախագծում հաշվի չեն առնվել ընդդիմության, քաղաքացիական հասարակության, ԵԱՀԿ-ի բազմաթիվ սկզբունքային առաջարկներ։ Նախագծում ներառվել են որոշ դրույթներ, որոնք հետընթաց են արձանագրում նույնիսկ գործող ընտրական օրենսգրքի համար։ Մասնավորապես, սահմանափակված են հասարակական վերահսկողության մեխանիզմները, կրճատված են դիտորդների, զանգված են լրատվամիջոցների, ներկայացուցիչների, վստահված անձանց իրավունքները։ Ընտրությունները թանկանում են, ավելացվել է ընտրական գրավի չափը և նախընտրական հիմնադրամների ծախսերի շեմը։ Տեղամասի կտրվածքով էլեկտրոնային հաշվառումը չի բացառում, ամենևին չի բացառում կրկնակի քվեարկությունները։ Ինչ վերաբերում է 100%-ից համաշտական ընտրակարգին անցնելուն, ապա համաշտական ընտրակարգի քողի տակ իրականում պատգամավորների 50%-ը ընտրվելու է մեծամասնական ընտրակարգով։ Առհասարակ, յուրաքանչյուր ընտրատարածքի համար առանձին ցուցակ ներկայացնելը Հայաստանի համար համարում ենք ոչ նպատակահարմար։ Դա բնորոշ է ավելի մեծ և դաշնային պետական կառուցվածք ունեցող երկրներին։ Դժվար է գերագնահատել 2018 թվականի խորհրդարանական ընտրությունների նշանակությունը մեր երկրի հետագա զարգացման համար։ Դժվար չէ պատկերացնել նաև, թե ինչ բացասական հետևանքներ կունենա երկրի համար հերթական անգամ ընտրությունների կերծումը։ 2017 թվականին ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու համար կարևոր է, որպեսզի ընտրական օրենսգիրքը ընդունվի քաղաքական ուժերի, քաղաքացիական հասարակության լայն համաձայնությամբ։ Սա իշխանությունը պետք է գիտակցի, եթե իսկապես մտածում է նորմալ ընտրություններ անցկացնելու մասին։ Սա իհարկե չի նշանակում, որ խնդիրը միայն ընտրական օրենսգրքի մեջ է։ Լավ ընտրական օրենսգիրքը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Բազմիցս ենք ասել, որ ընտրություններ կարելի է կեղծել ամենակատարյալ ընտրական օրենսգրքով, եթե բացակայում է արդար ընտրություններ անցկացնելու քաղաքական կամքը։ Իշխանությունը եթե չանդուրժի կեղծիքներ, ընտրությունները չեն կեղծվի։ Հաջորդ ելույթի համար ցանկանում եմ Մհեշ Արգելցյանին